Եվ այսպես հարգելի բարեկամները արտակարգ եւ հրատապիրավիճակ Բաքվում այս պահին խուճապային իրավիճակ է։ Զոհվել է Իլհամ Ալիևի անվտանգության աշխատակազմի 3 ծառայող։ Ինչ է կատարվել եւ ինչն է ստիպել Սերգեյ Լավրովի անվտանգության ծառայությանը գնալ նման ծայրահեղ քայլի եւ ինչպես են սկում Բաքվում իրենց զոհերի համար։ Բացառիկ մանրամասներ, թե ինչ է սպասվում առաջիկա ժամերի ընթացքում հսկայական եւ խոշոր սկանդալ ռուս-ադրբեջանական հարաբերություններում։ Հարգելի բարեկամներ, միջ գլխավոր եւ բունյութին ասնելը, նախ շատ կարճ եւ համառոտ նշենք, որ մինչ այս ողբերգական իրադարձությունը ադրբեջանցիների համար ամեն բան այլ կերպ էր ընթանում։ Նույնիսկ Բաքուն Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարի ներկայությամբ սպառնացել էր Հայաստանին։ Ինչ են պայմանավորվել Լավրովն ու Ալիևը։ Շատ համառոտ անդրադառնանք այս խիստ հրատապ եւ կարեւոր իրադրությանը, ինչպես նաեւ գաղտնազերծման ու բացահայտմանը, այնուհետ անցնենք գլխավորին։ Հարգելի բարեկամներ, Տերագիրեմը գրել է. Թերյանից Բաքու ժամանած Ռուսաստանի արտգործ նախարար Լավրովի ներկայությամբ Ալիևն ու նրա արտգործ նախարարը Հայաստանին մեղադրեցին խաղաղ պայմանագրի աշխատանքները ձգձգելու մեջ եւ սպառնացին լուրջ ռիսկերով։ Լավրովի Երևան-Թերյան-Բաքու այցերի նման ամփոփումը պատահական չէ, այլ ցողեցվեց հակահայ նոր սկանդալներով ու ակտերով։ Լավրովի խոսնակը սահմանի Բաքվի հերթական սադրանքի վերաբերյալ հայ լրագրողի հարցնի պատասխան նետեց սահմանազատում արեք, որ նման միջադեպեր չլինեն։ Սա իսկապես որ անտակտություն է։ Բաքվում հնչած հայտարարություններից արժե առանձնացնել հետևյալը։ Նախ Լավրովը պարտավորվեց, որ Հայաստանը կարագացնի սահմանազատման հաղորդակցությունների բացման երկրակող համաժողովներում աշխատանքը։ Հայտարարվեց, որ Միսկի խումբը դադարեցրել է աշխատանքը ԱՄՆ և Ֆրանսիայի մեղքով, թեև նախորդին ԱՄՆ պետք քարտուղարի տեղակալը հայտարարել էր, որ ԱՄՆ պատրաստ է Ռուսաստանն չարունակել աշխատանքը։ Մոսկվան ու Բաքուն համաձայնագիր ստորագրեցին անվտանգության ոլորտում, այդ թվում ԶԼՄ-ների սերտ համագործակցության։ Սա անկասկած կապված է Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանի հարցազրույցի հետ, որը հրապարակել էր RIA Novosti պետական գործակալությունը։ Բաքվի պահանջով, սակայն, հարցազրույցը հեռացվեց։ Իսկ Լավրովի մամուլոխոսնակ այդ հարցազրույցը համարեց ֆեյք ու ապատեղեկատվություն։ Այսպիսով կարելի արձանագրել հետևյալը. Մոսկվան ու Բաքուն պաշտոնականացնում են Հայաստանի դեմ համատեղ ճշմարտ արտաքին միջամտության, ինչպես նաև բացառման և քարոշչությունը լիակատար ներդաշնակեցնելու իրողությունները։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, այս պահին ձեր ուշադրությանն ենք ներկայացնում ընդամենը ժամեր առաջ տեղի ունեցած սկանդալային միջադեպը։ Ինչպես գրում են ադրբեջանական և ռուսական ԶԼՄ-ները, իրադրությունը դուրս է եկել վերահսկողությունից այն ժամանակ, երբ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի անվտանգության աշխատակիցները փորձել են, այսպես ասած, տարբեր հրահանգներով նսեմացնել Լավրովի անվտանգության ծառայությանը, այլ կերպ ասած, նրանք ասել են, որ քանի դեռ իրենք իրենց համաձայնությունը չտան, ապա Լավրովի անվտանգության աշխատակիցները որևէ քայլի իրավունք պարզապես չունեն անելու։ Սա բնականաբար նյարդայնացրել և զայրացրել է ռուս ծառայակիցներին և նրանք անտեսել են Բաքվի պահանջը։ Արդյունքում տեղի է ունեցել հրմշտոց կոնֆլիկտ, ինչի հետևանքով ադրբեջանցիները օդ են կրակել։ Սա էլ ավելի է զայրացրել և հունից հանել Լավրովի անվտանգության աշխատակիցներին և նրանք ստիպված են եղել, այսպես ասած, դաս տալ ադրբեջանցիներին։ Դա կատարվել է հետևյալ կերպ։ Երբ մի քանի հորդորից հետո ադրբեջանցիները շարունակել են իրենց հրամարական տոնով խոսալը և պահանջները, ռուսները, մինչ տարածքից հեռանալը, ավտոմեքենաներից կրակ են արձակել ուղիղ իրենց ադրբեջանցի գործընկերների ուղությամբ։ Արդյունքում զոհվել է 3 հոգի և վիրավորվել շուրջ 5 աշխատակից։ Սա բնականաբար հսկայական սկանդալ է առաջացրել Բաքվում, իսկ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը անհապաղ պատասխանատվություն է պահանջել Սերգեյ Լավրովից իր ծառայողական աշխատակիցների նման անընդունելի վարկի համար, սակայն նշվում է, որ Լավրովը իմանալով դեպքի մասին ոչինչ չի ասել, ցույց տալով, որ ինքը համաձայն է նման վերաբերմունքի հետ, քանզի հակառակ դեպքում սա կարող էր շատ վատ առիթ դառնալ հետագայում իր իսկ անվտանգության ծառայության աշխատակիցների վերաբերմունքի համար,
որպեսի նրանց անլուրջ կերպով ընդունեին։ Սպասենք հետագա զարգացումներին, քանզի նշվում է, որ մի քանի ժամից լինելու է նոր մանրամասներ։ Այլ կարևոր թեմայով Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոստիկանության զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի առիթով շատ կարևոր կոչով դիմել է ոստիկանության աշխատակիցներին, մասնավորապես ասելով. Ոստիկանության զորքերը ըստ էության ձևավորել են որպես Հայաստանի զինված ուժերի առաջին կանոնավոր ստորաբաժանում։ Այդ ընթացքում ոստիկանության զորքերի ծառայողներն իրենց նպաստն են բերել հայրենիքի անվտանգության և սահմանների պաշտպանության գործին։ Ես ևս մեկ անգամ գլուխ եմ խոնարհում հայրենիքի համար իրենց կյանքը նվիրաբերած ոստիկանության զորքերի նահատակված ծառայողների հիշատակի, նրանց ընտանիքների, հարազատների, զավակների ու ծնողների առաջ։ Պետք է արձանագրենք, որ մեր նահատակների առաջ մեր ունեցած ամենամեծ պարտքը Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, հայկական պետականությունը պահպանելն է, պաշտպանելն է, զարգացնելն է և բնականաբար հետագա սերունդներին փոխանցելն է։ Ես ուզում եմ ընդգծել հենց ոստիկանության զորքերի ընդհանուր առմամբ իրավահամակարգի ու իրավակարգի ու հանրային անվտանգության ապահովման գործառույթը։ Ես դեռևս ընդդիմադիր պատգամավոր եղած ժամանակ սա հատուկ շեշտում եմ, երբ ոստիկանության հետ ուղիղ առաջարկվող ճգնաժամային իրավիճակը ամբյոնից հայտարարել են, որ ոստիկանությունը ինչպես ցանկացած պետության, այնպես էլ Հայաստանի ողնաշարն է։ Եվ պիտի արձանագրեմ, որ ոստիկանության զորքերը, եթե ավելի ճշգրիտ արտահայտվենք, հենց ոստիկանության ողնաշարն է։ Շատ ուրախ եմ արձանագրել, որ մեր ոստիկանությունը ընդհանուր առմամբ և զորքերը մասնավորապես անընդհատ և հետևողականորեն ցույց են տալիս իրենց ամրությունը, իրենց վճռականությունը, հաստատակամությունը և նվիրվածությունը մեր երկրի իրավակարգին, սահմանադրությանը և ժողովրդին։ Կառավարության ղեկավարը բոլոր ծառայողների շնորհակալություն հայտնել կատարած ծառայության, նվիրվածության, վճռականության և հետևողականության համար, ասելով. Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր բոլոր ընտանիքների անդամներին, որոնք կարելի է պատկերացնել, թե ամեն անգամ ինչպիսի ապրումներ են ունենում, երբ դուք դուրս եք գալիս ծառայության, բայց համոզված եմ նաև, որ նրանք հասկաց անգամ չունեն, որ հայրենիքին, պետությանը, ժողովրդին ձեր ծառայությունը իրականացնենք պատվով, արժանապատվությամբ և նվիրվածությամբ։ Այդ ծառայությունը արժանի է գնահատանքի։ Այժմ մենք գտնվում ենք կարևոր մի փուլում, երբ ոստիկանությունը նաև ոստիկանության զորքերը բարեփոխումների շատ կարևոր ճանապարհ պետք է անցնեն, բայց այդ բարեփոխումների կարևորագույն և անկյունը քարային դրույթներից մեկը պետք է լինի ընդհանուր առմամբ հենց ոստիկանության ու զորքերի ծառայողների սոցիալական երաշխիքների հարցը, որովհետև բոլորս ունենք համոզմունք, որ այդքան գնահատելի ծառայություն իրականացնող մարդիկ և նրանց ընտանիքները պիտի ունենան սոցիալական որոշակի վստահելի երաշխիքների համակարգով ապահովվածություն։